Չնայած ծանր եղանակային պայմաններին Իրանում երկու շաբթի օրը շարունակվել են նախորդային անհետացած օդանավի որոնողական աշխատանքները։ Esmen Airlines ավիաընկերության մարտատար ինքնաթիռը Կիրակի օրը վթարի էր ենթարկվել Զագրոսի լեռներում, ինչի հետևանքով ըստ նախնական տվյալների զոհվել են ինքնաթիռում գտնվող բոլոր 65 անձիկ։ Յասուջ քաղաքը գտնվում է Սպահան նահանգում Թեհրանից մոտ 560 կիլոմետր հեռավորության վրա։ Իրանի կարմիր մահիկի հաղորդմամբ Սաստիկ քամու մարախուղի եւ ձնամրկի պատճառով փրկարարական ուղղաթիռներին չի հաջողվել մոտենալ աղետի վայրին։ Աղետի ենթարկված ֆրանսիական ATR-72 ինքնաթիռը գործածության մեջ էր գտնվում 1990-ականների սկզբից։ Տասնամյակներ շարունակվող միջազգային պատժամիջոցների պատճառով Իրանի կոմերցիոն ավիափոխադրողները ի վիճակի չեն գնել օտանավերի նոր պահեստամասեր, ինչի արդյունքում էլ վերջին տարիներին աճել են ավիավթարներն ու դժբախտ պատահարները։ Նշենք թերևս, որ 2015 թվականին ստորագրված միջուկային համաձայնագրից հետո Իրանը նոր ինքնաթիռներ ձեռք բերելու պայմանագրեր է կնքել Airbus և Boeing ընկերությունների հետ։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։